Սիրելի հեռուստադիտողներ, օրերս Կարին ավանդական երգի Պարեխումբը հայտարարություն տարածեց խմբի հիմնադիր Գագի Գինոսյանի գործը շարունակելու եւ արդեն իսկ պլանավորած համերգներ իրականացնելու մասին։ Այսօր երեկոյան Նարեկացի արվեստի միությունում տեղի կունենա ամեն ամսվա վերջին ուրբաթօրը ավանդական «Մենք ենք մեր պարերը» միջոցառումը այլ ձևաչափով։ Այս մասին եւ մնացած այլ Կարինի այլ ծրագրերի եւ առասարակ գուցե նաեւ շրջագայությունների մասին խոսելու ենք մեր հյուրերի հետ։ Դավիթը կներկայացնի մեր հյուրերին։ Կարին ավանդական երգի Պարի խմբի խմբավար Անի Հակոբյան, Պարուսույց Աբել Մաթևոսյան, նախագծերի ղեկավար Անի Գինոսյան, բարև ձեզ, մեր թանկ հյուրեր ջան։ Շնորհակալ որ մեր հյուրն եք, մենք ձեզ սպասում ենք, միշտ սպասելու ենք նաեւ։ Այո, հետաքրքիր էր, որ հանկարծ որ ամսվա մեջ այնպես էր լինում, որ պարոն Գինոսյանը մեզ հյուր չէր լինում, հետո գալիս ենք, ասում ենք, ես ուր եք կորել, պարոն Գինոսյան, ասում ենք, դուք ինձանից չեք հոգնել, ասում ենք, դուք կարող ա, մենք ձեզանից չենք հասցնում հոգնել, որովհետև ինքը շատ ակտիվ գործում էր, բայց այնուամենայնիվ, եթե անգամ մենք չենք խոսում որևէ ծրագրի մասին, գոնե թե խոսում ենք շատ կարևոր գաղափարների մասին, եւ այդ գաղափարները այն ինքը ինչ ասում էր, որը մենք համեստորեն լսում էինք, որովհետև դրանք չկային հարցեր, այդ գաղափարներ էին կարևոր, որը պետք էր ընդամենը որ հեռուստադիտողը լսի։ Այո։ Եվ ես տեսա, թե ոնց էր երիտե մի ամբողջ հայություն ցավում նրա կորուստը, բայց այդ դրա հետ մեկտեղ ինքը միևնույնը շարունակում էր մեկ է թելադրել, չգիտեմ, ոնց ապրել, կամ ինչ գաղափարներով ապրել, կամ ճարժե համակարգով ապրել, հենց այդ այն շարունակում է անընդհատ անել։ Ես այդ ֆենոմեն է, այդ մարդու երևի թե հենց այն տեսակն է եւ այն գաղափարների հավատարի մնալն է, որ այնքան ազնիվ էր ինքը իր գաղափարներին, որտեղ չկար ոչ ձև, ոչ ինչ որ ավելորդ պտիճկաներ ստանալ, որ միևնույնն է շարունակեց այդ էներգիան սփրել, ու մենք բոլորս այդ ամենի հետևից դեռ գնում ենք ու սերևույթին երևույթ է գնալու ենք։ Ես ուզում եմ իմանալ նախ Նարեկացում տեղի ունեցող միջոցառման մանդրամասների մասին եւ առհասարակ քանի որ շրջագայում էր ու անընդհատ խոսում էր շրջագայությունների մասին, ինչ է անելու Կարինը։ Բարի լույս նորից, շնորհակալ ենք շատ հրավերի համար։ Այս ամսվա վերջին ուրբաթօրը մի փոքր պիտի ֆորմատով տարբերվի, հասկանալով կատարված իրողությունը։ Որոշել ենք, որ իրեն պիտի ներկայացնենք 10 տարբեր տեսանկյունից, պիտի ունենանք 10 տարբեր խոսնակներ, ովքեր իրեն կներկայացնեն որպես գրող հրապարակախոս, որպես գաղափարական հենասյուն, որպես գեղարվեստական ղեկավար, ընկեր, զինակից ընկեր եւ այլն, ու այդ բոլոր հատվածներից հետո ունենալու ենք տեսանյութեր, որտեղ հենց այդ միջոցառումների ժամանակ իր խոսքից մեջ բերումներ, եւ դրանից հետո ապարելու ենք այն պարերը, որոնք որ այսօր մեզ են հասել իր ջանքերի շնորհիվ։ Այդպես։ Քանի ժամ է տևելու այդ միջոցառումը, որովհետեւ դուք արդեն մոտարապես մի ամսվա ծրագիր ներկայացրեցիք մի օրվա միջոցառում։ Չէ, հա, իրականում պարզ է, որ ամբողջը չենք հասցնելու, բայց հիմնականում միջոցառումները տևում էին միշտ 4-ից 5 ժամ։ Այդպես նախատեսել ենք, որ երևի մի 4 էլի այսօր էլ պիտի լինի, էլի երեկոյան։ Ինչ նորություններ կան առասարակ շրջագայությունների հետ կապված, որովհետեւ այդ շատ կարևոր է նաև դրսում, ասում ենք մեր պարերը պարենք եւ նաեւ մեր ինքնության մասին, որովհետեւ ես հիշում եմ այդ վերջին այցելություններից մեկը Լյուքսեմբուրգի, որտեղ ավելի երկար խոսվում է ինչի համար է այս պարը, ոնց է այս պարը, ինչպես է պարվում, ով է հայը, հետո նոր պարում էին այդ մարդիկ այդ պարը, որովհետեւ պետք էր հասկանալ ինչի են իրենք այդ պարում, ինքը չէր հոգնում եւ այդ իսկապես շատ դաժան գործ է, հա, կարողանալ այդ գաղափարների մասին խոսել այնպես, որ դրսում գուցե ծնված ու մեծացած հայը հասկանա ինչի համար իրեն պետք պարել այդ պարերը։ Բայց փաստորենները պիտի փաստորեն մենք շնորհակալ եղանք։ Ինչո՞ւ։ Մենք շնորհակալ եղանք, էլի միշտ նման գործերը անշնորհակալ գործեր են լինում, մարդիկ չեն գնահատում, բայց փաստորեն սա շատ գեղեցիկ ստացվեց, որ մենք շնորհակալ եղանք։ Հուսանք որ այդպես է, միավորաբար հաճոյանում ենք ինքներս մեզ, բայց հուսանք որ այդպես է։ Բայց առհասարակ այս ծրագրերը շարունակվելու են, այսինքն դրսի այցելությունները կարծում եմ անպայման են շարունակվելու։ Մենք մինչ այս իրադարձությունները արդեն պլանավորել էինք, որ պիտի առաջիկա մեր մենահամերգները ունենայինք Դոնի Ռոստովում եւ Սանկտ Պետերբուրգում,
Բարեբախտաբար այնտեղ ունենք նաև ճուղ խմբեր, այսպես ասած, ովքեր որ եկել են մեզ մոտ սովորել են, գնացել են այնտեղ եւ ունեն տեղում արդեն խմբեր ունենք, իրենց հետ համագործակցելով ենք այս ամեն ինչը կազմակերպում եւ հատուկ ուզում եմ նշել, որ մեզ Դոնի Ռոստովում աջակցելու են, օգնելու են Զարկ ավանդական Պարի խումբը, իսկ Սանկտ Պետերբուրգում Զարթոնկ ավանդական Պարի խումբը. Դժվար տրվեց իրականում այդ որոշումը, որ պիտի գնանք այս համերգներին, որովհետև դե բոլորս էլ հոգեբանորեն բարդ իրավիճակում ենք, բայց հիմա կարծում եմ առավել քան երբևէ միասնական ենք ու պինդ այն գաղափարների մեջ, որոնք ինքը որպես ծերմ ցանեց, իսկ հիմա երևի ժամանակն է, որ դրանք ծիլեր տան։ Դե գիտես, իր տեսակին բնորոշ, ինքը մի տեսակ իր մեջբերումներով նենց էր վարակում ու այն որ ասում էր, ոչ մեկ իրավունք չունի հայի մասին որևէ վատ բան ասելու։ Եվ ինքը կարողանում էր այնպես խոսել, որովհետև շատ հաճախ մենք իսկապես ասում ենք, այսինչ ենք դարձել, այսինչ է մեր ազգը, հա, մենք իսկապես շատ հաճախ ինքներս մեզ քննադատում ենք։ Գուցե դա ինչ-որ առումով լավ է, որ մարդ կարողանա ինքն իր արատները տեսնի, բայց երբ քննադատում ենք ու ինքն ուզում էր, որ այդ հիասթափության տոնը կա, ինքը շատ բարեհաջող կերպով կարողանում էր փոխել ու ճիշտ հակառակը սիրահարեցնել քեզ հայի տեսակին։ Այդ այնպես չի, որ մեր բոլոր հաղորդումներում ինքը առաջին հյուրերից մեկն էր, ես հիշում եմ մշակույթի ուժը հաղորդման շրջանակներում, ուրեմն առաջին մարդը, այնքան էինք հրավիրում, հետո ասում էինք, լավ, պարոն Գինոսյանը կմտածի, մարդ չկա, դրա համար ենք կանչում, բայց տենց չէր, ուղղակի երբ դու խոսում էիր հայի արժեքներից, մշակույթի արժեքներից, ինչ-որ բաներ, դու հասկանում ես, որ մենակ ինքը պիտի գա այդտեղ խոսելուն, պիտի կանչես, բայց ինքը շատ սիրուն ձևով կարողանում էր մարդուն սիրահարեցնել հային։ Ես չգիտեմ ձեզ ինչ իհարկե սենց սիրուն երևույթներով ու դրսևորումներով է վարակել, բայց այսօր, քանի որ նախ սենց ասենք իր ֆիզիկական գոյությունը չկա, որովհետև ես վստահ եմ, որ իր հոգևոր գոյությունը անընդհատ ձեզ հետ է, հլը մի բան էլ սաստում է ձեզ, բայց այդ ֆիզիկական բացակայությունը, չգիտեմ, ինչով է խանգարում, խումբը կա, մենք մեր պարերը պարելու ենք, բայց ինչը չկա, որ այդքան ինքը տալիս էր։ Շատ լավ, բարի լույս, ֆիզիկական բացակայությունը մի կողմից մեզ մոտ տպավորություն է, որ ինքը հերթական բացակայությունն է իր ֆիզիկական, այսինքն նույնիսկ խոսքի մեջ աղջիկներից մեկին են որ ասում եմ, ինքը դեռ էստեղ էր, այսինքն ես ընկալում եմ, որ ինքը ինչ-որ հերթական միսիան է կատարում հայկական որևէ օազիսում, այսպես ասենք, որովհետև ինքը միշտ ամենտեղ էր, որտեղ կար իր կարիքը։ Եվ սա մեր բոլորի ընկալումն է, որ սա ֆիզիկական, այո, ֆիզիկական բացակայությունը միանշանակ։ Մյուս կողմից ես խմբի մոտ մի ուրիշ զգոնություն եմ զգում, որը ինձ եւ բոլորիս էլ ավելի է պարտավորեցնում գործի մեջ լինել ավելի լավը, քան մեկ օր առաջ էինք, քան մեկ ամիս առաջ էինք, քան երբ ինքը կար։ Եվ առիթը օգտագործելով պիտի ողջ խմբին եւ իր զավակներին ասեմ շնորհակալություն, որ անձնական կորուստը մի կողմ թողնելով շարժվում են այն շահով, որով շարժվում էր Գագիկ Գինոսյանը իր ողջ կյանքի ընթացքում։ Իր միսիան կատարում էր անմնացորդ, նույնիսկ իր զավակների հաշվին, իր քնի հաշվին, անվերջ կարդում էր գիշերվա որ ժամին ինչ որ բան գրեր, ինքը անմիջապես պատասխանում էր, որովհետև ինքը կարդում էր, կարդում էր նժդեհ, կարդում էր հայ մեծ գրողներին, գաղափարական հենքներ ուսումնասիրում։ Այ դա էր պատճառը, որ դուք ասում եք ինքը կարողանում էր սիրահարեցնել, ոչ թե որովհետև ինքը կատարյալ տիրապետում էր հայ ավանդական պարին, ոչ, նա գիտեր ով է հայը եւ իր զենք դարձրած ազգային երկն ու պարը, ավանդական երկն ու պարը, դա իբրև գործիք կիրառում էր մեզ ինքնաճանաչ դարձնել, ինքներս մեզ ճանաչել։ Եվ այո, չկա, այլ ընտրանք չկա։ Խմբին շնորհակալություն, որ կես վարկյան վարանում չեղավ, թե ինչ պիտի անենք։ Պիտի անենք այն, ինչ ինքը կուզեր։
Շատ լավ, հիմա մենք ինչ մտավախություններ ունենք առհասարակ, այն ինչ որ ինքը պլանավորել էր, այն ինչ որ ինքը ծրագրել էր, եւ խմբի հետ կապված եւ միջոցառում, մենք մտավախություններ ունենք, թե մի բան էլ ավել պետք է անենք եւ հենց այդպես էլ պատրաստվում ենք։ Պատկերացրեք, մտավախություն անձնապես ես չունեմ, որովհետեւ ես հասկանում եմ, որ սա Կարին ընտանիքից շատ ավելի անդին է, այն ինչ ինքը արել է։ Այսինքն այդ ընթացքը այնքան արդեն անբեկանելի է, այդ ալիքը, այդ այս երիտասարդությունը շատ ավելի լավն է, քան օրինակ իմ սերունդը կամ իմ ավակ սերունդը, որովհետև նաև այս բոլոր ջանքերի արդյունքում ես չունեմ մտավախություն, ես վստահ եմ, որ մարդիկ, ովքեր ինչ որ առումով, ինչ որ կերպ, ինչ որ եզրով շփվել են Գինոսյանի գործի հետ, նույնիսկ եթե անձնապես չեն շփվել, Սփյուռքում գտնվող հայերը եւ այլն, նրանք բոլորը հավատարիմ են մնալու, որովհետև նրանք զգացել են, այո, զգացել են ազնվությունը, այն անմնացորդ նվիրումը, որ ինքը իր անձից, իր առողջությունից ամենից վեր է տեսել, որովհետև ինքը հավատում էր, իսկապես հավատում էր հայի, իսկական հայի տեսակին։ Եվ մենք այլ տարբերակ չունենք, եւ ես հավատացեք, մտավախություն չունեմ։ Իդեպ ասեմ, ամենաշատը երևի թե ես եմ քննադատում հային իր արատների պատճառով, բայց ամեն անգամ ինքն եղել է այն սաստող խոսքը, որ ինքնաստեր պիտի տեսնես, բայց չպիտի հիասթափես, պիտի հավատաս ու պիտի սիրես, որովհետև հայ իրականում այն չի, ինչ որ դու տեսնում ես ու հիասթափվում ես։ Եվ այդ այնքան պարտավորեցնող էր, այնքան զգաստացնող էր, որովհետև դու հասկանում ես, որ այդ չի ասում մարդ ուղակի, որ փորձում է ինչ-որ ձևի բովանդակությունը թողած ինչ-որ ձևի մեջ լինել, ինքը ասում է մի բան, որի կրողն է, եւ այդ տարիների արդյունքում է ինքը ապացուցել, որ ինքը դրա կրողն է, որովհետեւ մենք հասկանում ենք, հա, մեկ երկուսի ասած խոսքերը, որոնք առանձնապես արժեք չունեն, որովհետեւ երբևէ այդ գաղափարներով չեն էլ ապրել։ Ես ավելին կուզեմ հարցնել, որովհետեւ հասկանում եմ նաեւ խմբում տղամարդկանց գործառույթը, հա, որքան դժվար է ինչ-որ առումով, շատ ավելի պարտավորեցնող, որովհետև ինքը վստահ եմ նաև որպես տղամարդ էլ իր դասարակչական քարոզն է ունեցել ու մոդելն է ձեզ որպես օրինակ ծառայել։ Չգիտեմ, գուցե կարևոր են խորհուրդը, որ մնացել է, եւ այն պատասխանատվությունը, որ հիմա անկած է խմբի տղամարդկանց ուսերին։ Տեսեք, ուրեմն ընկեր Գինոսյանը նախ բոլորիս համար, հատկապես տղաների, եթե Կարինը անցալ ենք որպես ընտանիք, ինքը ընտանիքի հայրն էր, բոլորիս ուշ տվողը ու բոլորիս ինչ որ բանի մղողը, միևնույն ժամանակ ինքը հրամանատար էր եւ մարտի դաշտում, եւ առհասարակ այն գիտակցումը, որը սերմանում էր հայ տղամարդու մեջ, մանավանդ իր խմբի, միանձնյա ներկայացնել հնարավոր չի ընկեր Գինոսյանին, ինքը այնքան բազմաբովանդակ ու բազմաշերտ էր մեզ համար, որ չեմ կարող ուղղակի մի քանի բառով ներկայացնել, թե ով էր։ Իհարկե իր պակասը մեծ հարված էր, այդ հարվածը միևնույն ժամանակ շատ սթափեցնող, առաջ մենք շատ վստահ էինք, որտեղ ինքը կար, ինքը մեր գլխին էր, ինքը մեր թիկունքին էր ու միևնույն ժամանակ առաջամարտիկն էր մեր բոլորի ամենտեղ։ Հիմա մենք գիտակցում ենք, որ այդ ամեն ինչը մեր ուսերին է, պարտավորված ենք շատ, շատ մեծ պատասխանատվությամբ ենք այդ ամեն ինչին տրված, եւ մենք ինքներս տղերքով մեզ խոստացել ենք, որ իր արած գործից ոչ մի բան չի պակասելու, բացի ավելանալը։ Դժվար է իրականում, բայց միևնույն ժամանակ այս հարվածը նաև այնքան մոտիվացիա է առաջացրել մեր մեջ, որ իր հետ կապված որևէ ծրագիր չենք խափանելու։ Անի, ծովորաբար, երբ ունենում ես ծնող, որը բոլորինն է, եթե կարելի է այսպես ձևակերպեմ, հա, Դեպ շատ գեղեցիկ էր։ Հա, ձևակերպումը շատ ճիշտ էր։ Ինքը իսկապես բոլորինն էր, եւ ուզես թե չուզես, ոչ թե կիսում ես, բայց մի տեսակ չես հասցնում քո ցավի հետևից գնաս, որովհետեւ
Mi tesak enkan karevor gortsere arel u thogel aynu amenayniv zavakneri patasxanatovutyan tak vor du ches hastsnum tsavt tsavel hetakchkir e ais ir bolorin e linele gutse yev inchvor yerevi mi pahits es haskatsel vor inke bolorin e yes haskanum vor nayev yerevi mechnes linum ches haskanum vor inke aitkan e bolorin e u mekel mior et gitaktsuma galis e հետաքրքիր է, ես գիտեմ, որ ինքը կարևոր խորհուրդներով են ուժը տվել է եւ այդպես էլ դասյարակել է իր երեխաներին, բայց չգիտեմ, եթե վերցնենք որպես ոչ միայն հայ քաղաքացու, այլ մարդու, ինչն են կարևոր խորհուրդները, որ դու ոչ որպես գինոսյանի, այլ որպես պապայի խորհուրդ պահում ես քո ներսում։ Նախ ուզում եմ ասեմ, որ այս երկու օրը իմ գլխում էլ էր անդադ այդ միտքը, որ ինչքան ինքը հանրային էր, այնքան իր մահը հանրային եղավ իրականում ու ընտանիքի համար բավական քիչ տեղ մնաց, բայց այնուամենայնիվ հպարտությամբ պիտի ասեմ, որ ինքը ինձ համար իսկապես ուրիշ հայր ա եղել, այսինքն ես իրան որպես հայր չեմ կիսել ոչ մեկի հետ։ Հարցը մոռացա։ Խորհուրդը, որը որտեղ պապայ է մնացել։ Մի քանի օր առաջ էդ է իշել, ինքը շատ սիրուն բանաձևումներ ուներ ընդհանրապես, էլի։ Դուք բոլոր խոսքերն էին գեղեցիկ բանաձևը։ Ու մի անգամ իմ մտերիմներից մեկից շատ նեղված էի, իր հետ խոսեցի, խորհուրդ հարցրեցի, էլի, ինչ անեմ, վիրավորված էի եւ այլն, ու ինձ թվում էր, որ ինքը պիտի ասի, պիտի գնաս, խոսես եւ այլն, բայց ինքը մի հատ այնպես արտահայտություն արեց, ասեց ոչ մի բան մի արա, ասեց իմ կյանքը բռնցքամարտ չի, իմ կյանքը մրցավազք է, ես դիմացը ունեմ նպատակակետը, ես պիտի վազեմ, հասնեմ այնտեղ, ես ժամանակ չունեմ կողքի վրա ինչ որ մեկի հետ բռնցքամարտով զբաղվեմ, նպատակը տնտեղ է, ուղիղ գնում ես դեպի քո նպատակը։ Հետաքրքիր է, ես ի դեպ այդ պատմեցիր մեզ էլ լավ խորհուրդ տվեցիր, ոչ շուտ։ Հետաքրքիր է, ի դեպ գինոսյանը մեր իրականությունում այն եզակի միակ մարդն էր, ով ինֆորմացիան այնպես էր քեզ փոխանցում, որ դու ուղղակի տարբերակ չունեիր այդ ինֆորմացիայից փախնելու, տարբերակ չունեիր ինֆորմացիան չմարսելու բոլոր շերտերին, ու այդ իր հանգստությունը, իրոք ասենք մենք կարող ենք հայից շատ ողոքենք, ինքը այնքան հանգիստ, այնքան սիրով, սիրալիր, ինքը կարևոր առաքելություն ուներ հային ճիշտ ներկայացնելու, հայկականը ներկայացնելու, եւ այդ առելի մեծ ինֆորմացիան, որը որ ինքը կարողանում էր շատ հետաքրքիր ձևով փոխանցել, սա ֆենոմենալ էր, եւ երկրորդ նման մարդու հետ դեռ չեմ շփվել, եթե թեկուզ կա։ Դե գիտես, ինձ թվում է մարդ ինչքան շատ բան գիտի, ինքը բոլոր այդ խնդիրներին շատ ավելի հանգիստ է վերաբերվում, որովհետեւ ինքը մի տեսակ վերևից է այդ իրավիճակը տիրապետում։ Իսկ մենք, օրինակ, ես ամենաշատ բողոքողներից մեկն եմ, ու միևնույն է, բողոքելու ժամանակ միշտ մտովի հիշում եմ իր խոսքերը, բայց ես շատ եմ բողոքում երևի, որովհետև ես նաև չունեմ այն պաշարը, ինչ որ ինքն ուներ։ Երևի թե եթե ունենայի, բնականաբար մի քիչ այլ կերպ նայի, ավելի խոհեմ լինեի, ավելի այն տեսակ ներող ու գիտակցող լինեի, ինչպես ինքն էր, բայց անկախ ամեն ինչից այդ կարևոր խորհուրդը թողել է, որ ինչքան մեծանում ես այդ խորհուրդի արժեքը հասկանում ես, այնքան սկսում ես այդ խորհուրդի հետևից գնալ։ Իսկ այդ խորհուրդի հետևից գնալը նշանակում է շատ ինֆորմացիա ձեռք բերել, պատասխանատու լինել, պարզապես սիրել, որովհետև անկախ դրանից մենք լավն ենք թե վատն ենք, եթե դու սիրում ես, դու արդեն շահել ես, եթե դու այդ զգացողությամբ ես օծվում, հա, մի տեսակ։ Ես գիտես ինչը հիշեցի, մորաքրոջս խոսքերը, որովհետև ամսի 2-ն էր հունվարի, որ մեր տանն էր, ու մորաքույրը զանգեց, ուզում էր իմանալ տանն ենք թե ոչ, գանք խոսքի ընթացքում, քանի որ մորաքրոջս տղան պրոֆեսիոնալ պարող է, էլի, սաղ կյանքն անցել է պարի մեջ եւ ամուսինն է եղել, էլի, Բերթի հին պարողներից, որը ցավոք էլի հիմա մեզ հետ չէ, ու մորաքույրս լսեց մի փոսեց, ով է ձեր տանը, մայրս ասաց Գինոսյանը, Գագիկ Գինոսյան, քրինց հարց, ո՞ց թե, ո՞ց թե, հելո, թեքի հեռախոսը իր կողմ, հիմա թեքել ենք, ասես բաժակը վերցրել է մորաքույրս, ես էլ ասում եմ պարոն Գինոսյան, ոնց որ թե ձեր հետևորդները շատանում են, հա, վայ, խնդրում եմ ձեզ, մի անգամ էլ պատիվ արեք մեր տուն գաք, որովհետև դուք մեր ընտանիքի համար ուսուցիչ եք, հայիտ, մենք ձեզ չենք ճանաչում, իմ տղան գիտի ձեզ,
Բայց ոչ միայն պարող, այլ որպես անհատականություն, մի խոսքեր, խոսքեր ասացի մորակը, ոնց որ թե դու դու շատ ես արդեն վերջ, վերջացած եմ, ասում եմ թող ես մարդը միջել մեզ հետ նստի, բայց ես հասկանում եմ, որ ինքը ամեն ընտանիքի համար որպես հայի տեսակ, որպես անհատականություն, մի տեսակ լրիվ ուրիշ խորուրդ ուներ, բոլորն էին իրեն սիրում, խնդրեմ, ոքի հանգստի ժամանակ Բագրատ Սրբազանը մի հատ շատ դիպուկ արտահայտություն արեց, ասեց Գագիկ Գինոսյանը բոլորինն էր եւ յուրաքանչյուրին առանձին առանձին, այո, այո, իսկապես այդ իսկապես այդպես է, որովհետեւ այն կար ժամանակահատվածում ինչպես ինքը կարողացավ դառնալ լավ ընկերը եղբորս, որովհետեւ շատ կար շփվեցին, բայց այնքան մտերմացան, որ երբ եղբայրս Երևանում էր, իրենք թերևս ամեն օր էին հանդիպում այդ օրերին, ամեն օր, ու այն որ մենք մտածում ենք, որ պիտի դեռ գա պարոն Գինոսյանը, մի օր նստենք մարդավար, ինքն ասաց մենք արդեն այսօր Գինոսյանի հետ մինչև ժամը 3-ը իրար հետ էինք, ու ես զարմանում էի, որ իմ եղբայրը մի քանի օրում այդքան անցալել էր իրեն, հետո չեմ էլ իհարկե զարմանում, որովհետև երբ մենք միասին խոսում էինք վերջերս էլի, ինչպես եղբայրս էր իրեն ասում Գինոսյանի մասին, ասաց, ես ասացի, երբ իր տեսակը այնպիսին է, որ բոլոր են մարդիկ, ովքեր կրում են իրենց մեջ որևէ գաղափար ու հայամետ գաղափար, իրենք անհնար է, որ Գինոսյանի հետ ընդհանուր եզրեր չգտնեին մտերմանալու, դրա համար բացի նրանից, որ ինքը կարևոր հյուր էր, կարևոր խոսք հասող դեմք էր, որ պիտի հնչեր եթերից, հա, հեռուստադիտողի համար, նա բացի դրանից ինքը մեզ համար, ամեն մեկիս համար կարևոր մարդ էր, ու մեր կարելի էր կիսվել, ու մեր կարելի էր սովորել, ու մեր կարելի էր ընկերանալ, ու մեր կարելի էր մտերմանալ, մի տեսակ ինքը այդ դաշտը հեռու չէր պահում, այսինքն պարոն Գինոսյան լինելով հանդերձ ինքը մեր Գինոսյանն էր, ես չգիտեմ, էդի իրականում այդքան մենք շատ հեշտ բարերով ձևակերպում ենք սիրուն, բայց այդպես ապրելը շատ դժվար է, այո, դա առողջությունից է տանում, որովհետև երբ դու կողքից նայում ես, այդ ոնց կարող ես տասնյակ հազարավորների համար լինել այդքան առանձին տեսակ, այդ ժողովուրդ, մեկեք ընդունեք, մենք անանդամների համար անգամ չենք կարողանում ճիշտ չափաբաժնով մեզ բաշխել, հա, ծնողի համար ճիշտ բաժին լինել, երեխայի համար, եթե կարողանում ենք էլ այդ 2-3 հոգու մեջ, վերջ, ամփոփվում է, սպառվում է, ես ավելի քան հավատացած եմ, որ հազարավորների համար լինել այդքան շփատն էլ չի հերիքի, որովհետև Գինոսյանը ֆենոմենալ կերպար էր, այո, ես նախ շատ շնորհակալ եմ, որ մեզ հյուր էիք, շատ կուզեմ, որ հաճախ մեզ հյուր գաք բոլոր նորություններով կիսվելու, որովհետև ես վստահ եմ, որ նաև հայ հեռուստադիտողն է սպասում, բայց այնուամենայնիվ ես ևս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, մուտքն ազատ է, այո, այսօր ազատ է մուտքը, որ Կարին Ավանդական երգի Պարի խումբը այսօր Նարեկացի արվեստի միությունում ժամը 7-ից, ժամը 7-ից մինչև չգիտեմ քանիսը, լինելու է շատ գեղեցիկ միջոցառում, չնայած Անին ասում է 10 փաստ Գինոսյանի մասին, հա, որ կարելի է, ես կարծում եմ ես 10-ը կարելի էր սարքել, 20-ն էլ, 30-ն էլ, բայց վստահ եմ, որ չարժի միանգամից այդ բոլոր գաղտնիքները բացել, ամեն անգամ կարող են լինել այնպիսի միջոցառումներ, որտեղ կխոսվի Գինոսյանի տեսակի, նրա կրած գաղափարների, բազում, բազում օրինակների ու գաղտնիքների մասին։ Շնորհակալ եմ։ Ես մեզ բոլորիս համբերություն եմ մաղթում, ինչպես եւ ֆելի արքեի ունեցել ասելու, որովհետեւ բացի համբերությունը ես մաղթում եմ, որ մենք կարողանանք կրել այն թողած ժառանգության պատասխանատվությունը, որ ինքը մեզ թողել է։ Արժանի լինենք։ Այո, արժանի լինենք, հեշտ գործ չի, ես գիտեմ, իսկապես գիտեմ, որ այդպես է, բայց այդ ձեզ նման, իր զավակների նման ու այն մարդիկ, ովքեր իր աշակերտն են իրեն համարում, ինչպես նշեց, հա, մեր հյուրը պարոն Գինոսյանի, ձեր միջոցով կարողանանք իսկապես այդ ժառանգությունը ճիշտ հարթակի վրա պահել։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։